որոնք են հայկական զինված ուժերի զարգացման հիմնական ուղղությունները։ Դրանց որոշ դրույթներ սահմանվել են փոփոխված սահմանադրությամբ, մասնավորապես՝ իապահովումը զինված ուժերի քաղաքացիական վերահսկողության դրույթի, երկրի գլխավոր զինվորականը գլխավոր շտաբի պետն է, սակայն ոչ պատերազմական ժամանակ ենթակա է պաշտպանության նախարարին։ Գերագույն գլխավոր հրամանատարն այս շաբաթ նաև որոշակիորեն մանրամասնեց անելիքները։ Հետս հետե ավելի է կարևորվելու ռազմաքաղաքական դիվանագիտությունը, զինուժի ամբողջական մատակարարումը, գնումների կազմակերպումը, ռազմական ուսուցումը, զինծառայողների սոցիալական ապահովությունը, իհարկե պահպանելով պարտավորությունները զոհված կամ հաշմանդամ դարձած անձանց ու նրանց հարազատների նկատմամբ։ Պաշտպանության նախարարը պետք է շատ քիչ զբաղվի զորքերի առօրյա գործունեությամբ։ Համոզված եմ, որ Վիգեն Սարգսյանը գիտակցում է պատասխանատվության աստիճանը և վստահ եմ, որ նա ջանք ու եռան չի խնայի, որպեսզի այս վստահությունը արդարացնի և պատասխանատվությունը կրի պատվով։ Իհարկե, ուզում եմ շնորհակալություն հայտնել Սեյրան Օհանյանին, պաշտպանության նախարարի պաշտոնում երկարատև և տքնաջան աշխատանքի համար։ Ձևավորված ընթացակարգով տեղի ունեցավ պաշտոնի փոխանցման հանդիսավոր առավելություն։ Պաշտպանության նախկին նախարարը և գլխավոր շտաբի նախկին պետը նախարարին և գլխավոր շտաբի պետին հանձնեցին նախարարության խորհրդանիշերն ու ստանդարտը։ Մարտական դրոշը հանձնելուց հետո սա պաշտպանության նախարարի անձնական ստանդարտ։ Շնորհավորում եմ և պարոն Սարգսյանին, և պարոն Խաչատուրովին, և պարոն Ավետյանին նշված պաշտոնների նշանակման կապակցությամբ ցանկանում հաջողություններ և կարծում, որ յուրաքանչյուր իր ամբողջ ներուժը կներդնի մեր շարժանակի շարունակական զարգացում ապահովելու համար։ Պաշտպանության նախարարը մեծ պատիվ ու պատասխանատվություն բնորոշեց նախագահի հանձնարարությամբ քաղաքական թիմի անդամի աշխատելը ցանկացած պաշտոնում։ Ես վստահ եմ, որ մենք անպայման հաջողելու ենք։ Հանրապետության նախագահը շատ հստակ ուրվագծել է, նշել է այն ուղղությունը, որով պետք է զարգանա հայոց բանակը, և կարծում եմ, որ լրացիչ քննարկումների և աշխատանքի արդյունքում մենք կվերջնականացնենք դրա իրականացման ձևը։ Վստահեցնում եմ, ինչպես ես, այնպես էլ շտաբի բոլոր աշխատակիցները, ամեն ինչ կանենք, որպեսզի իմ նախորդների կատարածը պահպանել և մեր ներդրումը բերել մեր զինվորի զորացմանը և մեր պետության պաշտպանականության համարապատասխանը։ Շնորհակալություն։ Հակառակորդին արժանի հակահարված եք հասցրել և միշտ այդպես լինելու է։ Ի դեպ, ոչ վաղանցյալում Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի նշանակումը նոր պաշտոնում նաև հստակ ուղերձ է պարունակում հողերի հանձնման խոսակցությունների տեսանկյունից, այս շաբաթ ասաց քաղաքագետ Սերգեյ Մինասյանը։ Արցախցի զինվորականի նշանակումը դա ուղղակի նաև Ադրբեջանին և ինչու՞ չէ նաև և հասարակությանը և արտաքին և ներքին, ասենք, աուդիտորիային, դա մեսիջը ավելի, ասենք, կոշտ և ավելի, ասենք, վճռական, ռազմական քաղաքականություն իրագործելու, այդտեղ նաև կարծում եմ ոչ ոքի մոտ նաև պիտի նաև որևէ ձևով խնդիրներ չլինեն, ասենք, տարածքների կամ որևէ այլ միակողմանի ոչ սիմետրիկ ինչ-որ զիջումների ընդհանրապես տեսական նույնիսկ հնարավորության առումով։ Առանցքայինը, որը նախատեսվում է կատարել զինված ուժերում և որը կարտացոլվի կառավարության ծրագրում, ըստ էության մոտեցման մտածելակերպի փոփոխությունն է։ Անցումը բանակաշինությունից դեպի ազգ բանակի կառուցում։ Վիգեն Սարգսյանն այդ միտքը ազգային ժողովում ներկայացնելիս շեշտեց, որ տարածաշրջանային ու քաղաքական մարտահրավերների առկայությամբ մեր բանակը շարունակելու է մնալ մեծ և դրանից ածանցվում է երկու կարևոր գործոն։ Առաջինը, ինչպես է պետք անել, որպեսզի բանակը, ինչպես հաճախ ընդունված է ասել, շատ ծանր բեր լինելուց մեր տնտեսության և պետության համար, դառնա այդ տնտեսության և պետության առաջատարը և շոգեքարշը, և դա նշանակում է, որ ոչ միայն նրանք, ովքեր ծառայում են զինված ուժերում, այլ ողջ ազգաբնակությունը պետք է բանակի հետ կապված բազմաթիվ ծրագրեր ունենա, լինի դա գիտական, հետազոտական, տնտեսական, արդյունաբերական և այլն, և բանակը կարող է այդ առումով դառնալ իրականում ոչ թե խնդիր, այլ լուծում,
Եվ երկրորդ կարևոր բաղադրիչը այն է, որ բանակը պետք է հասարակության հայլին պարզապես լինելուց դառնա հասարակության դպրոցն ու դարբնոցը, այսինքն բանակից զորացրվող զինվորը պետք է լինի շատ ավելի հայրենասեր, կրթված, ուժեղ, մարտունակ, քան այն երիտասարդը, որ զորակոչվում է զինված ուժեր։ Եթե ավելի պարզեցված, առաջին կետը ենթադրում է բանակի միջոցների մի մասի ուղղում տնտեսության նաև քաղաքացիական հատված, կամ այսպես ասած կոնկրետ պատվերների ձևավորում։ Էլ ավելի պարզ, խոսքը տնտեսության մեջ հավելյալ ներդրումների մասին է։ Բանակի հնարավորությունները չեն նվազելու հակառակը, եւ այդ մասին նախագահը հստակ ասաց պաշտպանության նախարարությունում։ Ինչ վերաբերում է ինձ, ապա համոզված եղեք, որ իմ դերակատարությունը, իմ մասնակցությունը, իմ հետաքրությունը չի պակասելու պաշտպանության նախարարության հանդեպ, ոչ զինված ուժերի հանդեպ։ Մեր հնարավորությունները գնալով ավելանալու են, եւ ինչպես եւ անհրաժեշտ է, ավելանալու են նաեւ պաշտպանության նախարարության հնարավորությունները։ Արթուր Գրիգորյան, Առաջին ալիք։